Դվին հյուրանոցային համալիր ՓԲ-ն դարձել է ԿՊԱԿ-ների սիրելի վայրը համաժողով, գիտաժողով կամ կոնֆերանս անցկացնելու համար։ Հենց նման ներկայացուցչական ծառայությունների համար էլ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը Դվին հյուրանոցային համալիր ՓԲ-ին տրամադրել է 325,908,000 դրամ սեպտեմբերի 12-ից 14-ը միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովի անցկացման համար։ Հետաքրքիր նաև է, որ պայմանագիրը թերթելիս հանդիպում են կուշագրավ գնումների։ Օրինակ հյուրանոցի ներսում 180 դրոշ տեղադրելու համար հատկացվել է 9,360,000 դրամ, իսկ հյուրանոցի կառույցների վրա դրոշների առկայության ապահովումն արժեցել է 495,000 դրամ։ Համաժողովի ընթացքում օգտագործվող 6 ամբիոնն արժեցել է 969,000 դրամ, սեղանների և սավանների ապահովումն արժեցել է 4.5 միլիոն դրամ։ Համաժողովի ընթացքում թարգմանիչների համար նախատեսվել է 17,757,000 դրամ։ Նշված գնումների մեջ ներառված է նաև գովազդային ծառայությունները գրեթե 3.5 միլիոն և ավելի դրամ։ Միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովի անցկացման համար նախատեսված 350 էկոպայուսակներն արժեցել են 1,050,000 դրամ, 5,000 էկոբաժակն արժեցել է 110,000 դրամ, 350 էկոթերմոսն արժեցել է 2,450,000 դրամ, 350 հատ գրիչը 175,000 դրամ, նոթատետրերը 329,000 դրամ, բրոնզե 300 մեդալներն արժեցել են 6 միլիոն դրամ։ Համաժողովի մասնակիցների և անձնակազմի սննդի ապահովումն արժեցել է 63 միլիոն դրամ։ Միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովի փակման հանդիսավոր արարողության համար հատկացվել է 61 միլիոն դրամ, իսկ երեկոյին հանդես են գալու Արման Մարկարյանը, Միքայել Ոսկանյանը, Կամո Սեյրանյանը, Relax Project-ը, Բերդ Պարային համույթը։ Հիշեցնենք, որ Դվին հյուրանոցային համալիր ՓԲ-ի սեփականատեր Արտակ Թոմասյանը 2020-21 թվականներին ակտիվ ընդդիմադիր քայլեր էր իրականացնում քաղաքականություն մտնելու հայտարարություններ էր անում։ 20 թվականի դեկտեմբերին մեծ աղմուկով սպիտակ վրաններ տեղադրվեցին Բաղրամյան պողոտայում և Հայաստանը փրկելու քայլեր էին ձեռնարկում։ Աստիճանաբար իշխանական ճնշումների արդյունքում Արտակ Թովմասյանը հեղափոխվեց Սպիտակ վրանների գաղափարից և դարձավ ներկայիս իշխանությունների սիրելին։